Բարև, թարցալ ցեզի հետ եմ ես, Տաթևիկը։ Այսօր ցեզի պիտի ներկայացնեմ Հիսուսի ծնունդը։ Հայ առաքելական եկեղեցին Քրիստոսի ծնունդը կնշե հունվար 6-ին։ Մինչև 4-րդ տար բոլոր քրիստոնյաները Սուրբ ծնունդը կնշեին հունվար 6-ին։ Սակայն, երբ Ռոմի կայսրը տեսավ, որ քրիստոնեությունը ընդունել են յետքալ, ռոմյացիները կշարունակեն հեթանոսական դոներ նշել։ Ինչպես օրինակ թեկտեմբեր 25-ին արևի պաշտամունքին նվիրված դոնը, ան 336 թվականին Թեկտեմբեր 25-ը հրճագեց Հիսուս Քրիստոսի ծննդյան օր, որպեսզի իր ժողովուրդը հեթանոսական դոներ չնշե։ Սակայն հայ առաքելական եկեղեցին շարունակեց մեր փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան ու մկրտության տոնը նշել հունվար 6-ին։ Եկեք միասին լսենք Հիսուսի ծննդյան պատմությունը։ Հիսուսի ծնունդը։ Աստված խոստացած էր փրկիչ մղրգել իր ժողովուրդին։ Մարդ չէր գիտեր, թե երբ պիտի կարան։ Բայց շատեր անոր կսպասեին անհամբեր։ Աստված Գաբրիել հրեշտակը գրգեց Նազարետ քաղաք, որ Մարիամին ավետ է, թե Աստված զինք ընդրած է հատուկ նպատակով։ Ան զավակ մը պիտի ունենար և անունը պիտի դներ Հիսուս։ Այդ զավակը Աստուծո որդին է։ Ան շատ մեծ անձ մը պիտի լա։ Սա հրեշտակը։ Մարիամ ամուսնացավ Հովսեփի հետ։ Այդ օրերուն Հռոմի կայսրը հրամայեց, որ ամեն մարդ իր ծննդավայրը երթա ընդհանուր մարդահամարմը գադարելու համար։ Ստիպված Մարիամ և Հովսեփ գածին Բեթլեհեմ։ Իրենց անունը մարդահամարի ցանգին վրա արդանագրելու համար։ Շատ հոգնեցուցիչ ճամփորդության եմ ետք, երբ անոնք հասան Բեթլեհեմ, գիշերելու դեղ չգրծան գտնել և ստիպվեցան քարայրի մեջ կենդանիներուն հետ գիշերել։ Թեև անգողին չկար հոն, սակայն այն հարթը, որ կգտնվեր մսուրին մեջ, չոր ու դակուկ էր։ Աստծո որդին Հիսուս հոն ծնավ, Մարիամ զինք դրավ մսուրի մեջ։ Գիշերվան մութին հովիվները, երբ իրենց ոչխարներուն հետ էին, հանկարծ փայլուն լույս մը տեսան։ Հրեշտակ մի երևցավ ու սավանոնց. Մի վախնակ, ձեզի ավետիս մը պիտի տամ։ Այս գիշեր մանուկ մը ծնավ Բեթլեհեմի մեջ։ Ան Քրիստոս փրկիչն է։ Անմիջապես կածեք և կդեք զայն։ Զինք պիտի տեսնեք խանձարյուրով պատտված և մսուրի մեջ դրված։ Ու երկինքը խուբ մհրեշտակներ երկեցին։ Փարծունքներուն մեջ Աստծո փառք, խաղաղություն երկրի վրա և մարդոց միջև հաճություն։
Հայվները շուտով կացին դեպի քաղաք ու գտան Հիսուս մանուկը։ Աբա դուրս ելան և ժողովրդին ավետեցին Քրիստոսի ծնունդը։ Արևելքեն իմաստուն մոգերն ալ, երբ տեսան փայլուն աստղը երկնքին մեջ, անմիջապես կիցան, որ ժողովրդին համար նոր թագավորը ծնած էր։ Անոնք հետևելով աստղին հասան Բեթլեհեմ։ Գտան մսուրը, տեսան Հիսուս մանուկը, ու անոր նվիրեցին ոսկի, կտրուկ և զմուրս։ Հիսուս այսպես ծնավ, որպեսի հոգևոր լույս սփռե և փրկություն բերե մարդոց։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Օրնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Ցեզի մեզի մեծ ավետիս։